Հայաստանի անդամ պետք է ենք որ շատ կարևոր միջոցառույթ է մեզ համար, հաճախ անտեսվող իհարկե շատերի կողմից, բայց հատկապես այստեղ է շատ ծրությամբ զգացվում այդ խնդիրը, ինչու, որովհետև տոնական օրերին գրեթե ամեն ինչը նախան տրամադրող է, որպեսզի քունը խանգարի, այսինքն խոսքը գնում է թե սովորական ռեժիմից դուրս գալու մասին, թե լրացուցիչ թեկուզ հաճելի բայց ուշ ժամերի ակտիվությունների մասին, թե սննդակարգի շեղումների մասին, թե ավելի ազատ զգալու և ամեն ինչը հասկանալու մասին, հետևաբար շատ դժվար է դրանից դուրս գալը, և այստեղ կրկին ես շատ կարևորում եմ քոլեգայի ասածը, որ կամքի ուշ ցուցաբերելը այս օրերին շատ կարևոր է, որպեսզի միանգամից չէ, բայց թե աստիճանաբար մի քանի օրերի ընթացքում կարողանալ օրինակ հետ գալ նույն ռեժիմին, նույն քնի ռեժիմին, նույն սննդակարգին, կարողանալ սահմանապակել այն, ինչը մենք ապա սահմանապակել ենք, այդպես կարելի ասել այդ օրերին, օրինակ նույն ինտերնետային ակտիվությունը, սոցցանցերում մեծ ակտիվությունը, որ ամուսված եմ հատկապես երիտասարդների շրջանում շատ-շատ մեծ այսպես պիկ է տվել այս օրերին, կարծում եմ, որ այդ կամքի ուշ ցուցաբերելը իրոք շատ կարևոր է առողջական առումով, քանի որ դա կօգնի օրինակ նորմալորել օրը և նաև սովորել այդ անցումներին հարմարվել ավելի հեշտ։ Իհարկե այն ինչ եղել այս օրերին, հիմա խորհուրդները այն են, որ մենք կարողանանք օրինակ վերադառնալ հստակ ժամերի քնել արտանալու գրաֆիկին, ընդ որում դա ընդհանուր խորհուրդ է քնի հիգիենայի ասպարեզում, երբ մենք խորհուրդ ենք տալիս նույն ժամերին, դա վերաբերում է նաև հանգստյան օրերին, շատերը դա միշտ խախտում են, և պատկերացրեք մի քանի հանգստյան օր ժամանակ ունենք ազատ, ամեն ինչը դառնում է այսպես խառնված, տարբեր ժամերի և սնունդը, և հյուրերը, և մի քանի անգամ սնունդը, ուշ ժամի ինչ-որ շփումները դեռ գնալ և այլ։ Հետևաբար շատ կարևոր կլինի այստեղ, որ այդ քնի հիգիենայի մի քանի կանոնները մենք փորձենք պահպանել այդ օրերին, խոսքը ոչ միայն այս ամանորյա տոների մասին, այլ ընդհանրապես յուրաքանչյուր հանգստի և այլնի մասին։